կարողանում ենք ճիշտ գնահատել Հայաստանի տնտեսության մեջ կարիքը մասնակցությունների հետ կապված, ապա այդ մարդիկ, եթե գնում սովորում են, կարողանում են ավարտել վերադառնալ Հայաստան, պետք է որ խնդիր չունենան աշխատանք գտնելու հետ կապված։ Սխալ ենք համարում նախապես իրենց ինչ-որ մի կազմակերպության հետ կապելը, որովհետև նա մարդ է, կարող գալիս է, ուրիշ առաջնահերթություն է առաջանում կամ լավ առաջարկ են անում, ինքը ունենա այդ ազատությունը ուրիշտեղ աշխատելու, բայց գլխավոր պայմանը նաև որ պիտի վերադառնան Հայաստան եւ աշխատեն իրենց ցանկալի իրենց մասնագիտությամբ։ Խոսել ենք շատ ընկերությունների հետ, իրենք էլ են հետաքրքրված, բայց օրինակ ընկերություն կա, ասում եմ, գիտեք ինչ կլինի, ես օրինակ առաջադրեմ այդ մարդուն, ով որ ուզում եմ ինձ մոտ աշխատի, մեր պատասխանը, եթե բավարարում է պահանջներին, իհարկե կարող դիմել եւ մնացածի հետ հավասար պայմաններում ընտրվել, ստանալ կրթաթոշակ եւ ավարտել վերադառնալ